Ասմարանի պարն ենք սովորում, հայդիա որպես հարսանեկան հարսին գովերքելու, մեծ արելու պար, հիմա փորձենք, ունի երկու տարբերակ, արագը և դանդաղը, հիմա փորձենք առաջինը սովորել դանդաղ տարբերակը, հետո արագ, գնացինք ի, մեկ, երկու, երեք, չորս, ձախով, առաջ, աչով, հետ, գնաց, ոտքը, երեք, կրունք, թատ, կրունք, երեք և ստոպ պայեցինք, ոտքը այստեղ, ահա, հիմա ստեղից գնում ենք 7-6 անգամ, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, 6, գնաց, 7 և 8-րդը հարվածում ենք, եղավ, փորձեցինք մի հատ հիմա, ի, պտույտ ձեռքը, ստոպ, երեխեք ջան, մի պտույտ վերևից, երկուս, երեք, չորս, ձախով, առաջ, աչով, հետ, գնաց, մեկ, երկուս, երեք, չորս, մեկ, երկուս, երեք, չորս, մեկ, երկուս, երեք, չորս, բարձացի թատ, 6, գնաց, 7 և 8, ի, ու գնում ասկիսպ, գնացինք, ի, 1, 2, ծնկախաղ, 3, 4, 5, 6, կարող աչովա, 8, 1, ստոպ, երեխեք ջան, փորձեք, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 1, 2, 3, կրունք, թատ, կրունք, 3, 4, 1, 2, 3, 4, 5, 6, գնաց, պը, տույտ, հարված, հիմա սրա արագ տարբերակը, նայք, ձերքերը, պտրիպտական, 1, 2, 3, 4, ձախ, աչ, ձախ, աչ, հիմա նայք, 1, 2, 3, 4, հիմա նայք, ստեղից, ձախ, աչ, ձերքերը, ձախ, աչ, ու նորից, 1, 2, 3, 4, ձախ, աչ, ձախ, աչ, 1, 2, 3, 4, ձախ, աչ, ձախ, աչ, պտույտ, արա, լավ պտտի, 1, 2, 3, 4, 1, 2, 3, 4, 1, 2, 3, ապ,